Այսօր օգոստոսի 13-ին մի խումբ ուսանողներ պահանջում էին հանդիպում կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանի հետ։ 2013 թվականին հայաստանյան 5 բուհեր ընդունված ուսանողները ստիպված կլինեն ուսման թանկացած վարձեր վճարել։ Այն մասին, որ վարձերը կթանկանան, ապագա ուսանողներն իմացել են բուհ դիմելուց մեկ ամիս առաջ, արդեն մի քանի օր է, ինչ շարունակվում են բողոքի ակցիաներն ընդդեմ վարձավճարների թանկացման։ Ընտանիքը ստիպված է վճարել վարձը, քանի որ մինչև ընդունվելը ես իմացել եմ 450,000, ես հետագայում եմ իմացել, որ թանկացել է, ես եթե իմանայի, որ թանկանալու է, միգուցե ուրիշ ֆակուլտետ տայի ավելի էժան գնով, պահանջում ենք ուսման վճարի իջեցում, ոչ թե իջեցում, այլ որոշման կասեցում, որովհետև վարձավճարը չի բարձրացել, դա անօրինական որոշում է, մենք պահանջում ենք որոշումի կասեցում։ Ունենք առաջին կուրսեցիներ, որոնք նոր են այս տարի են ընդունվել, նրանք ունեն հարցեր, թե ի վերջո մեր վարձերը, ուսման վարձերը որ ուղղությունների վրա են ծախսվելու։ Նախարարը թող իջնի, եթե նա կարողացել է ստորագրել այդ փաստաթուղթը վարձերի բարձրացման մասին, թող իջնի եւ իր որոշումը մեզ ասի, պարզաբանի։ Կրթության և գիտության նախարարության ներկայացուցիչը նախարար Աշոտյանի անունից ուսանողներին հրավիրեց հանդիպման, սակայն նրանք մերժեցին առաջարկն ասելով, որ կսպասեն նախարարին դրսում։ Բոլորիդ հրավիրում ենք նախարարություն, ավելի նորմալ քաղաքական պայմաններում լրատվամիջոցների մասնակցությամբ շարունակելու քննարկումը։ Ես արդեն կրկնում եմ երկրորդ անգամ, եւ հրավիրում եմ բոլորիդ նաև լրատվամիջոցներին։ Բաց քննարկում։ Բաց քննարկումը կլինի նախարարությունում։ Ես Մաշտոցյան հայրենով եմ խոսում, Արմեն Աշոտյանի։ Հրավիրում ենք այստեղ։ Մոտ կես ժամ տևած քննարկումից հետո ուսանողները որոշեցին բարձրանալ նախարարի մոտ իրենց առաջարկը ներկայացնելու նպատակով։ Գիտության նախարարի մենք ուսանողներով հրավիրում ենք դուրս Կրթության գիտության նախարարության շենքի դիմաց հանգիստ մտերմիկ զրույց ինքնակազմակերպենք։ Ինչով է տարբերվում այստեղի հանդիպման հնարավորությունը առաջին հերթին, որովհետև ամեն վարքյան կարող են նոր մարդիկ միանալ, իսկ մարդար չի, որ մենք դրսում երեխաներ եկել են, սպասում են, չեն իմանում ուղղակի ինչ ան։ Ես դες նորից կրկնեմ, միտինգային ֆորմատը քննարկումների։ Դա միտինգային ուղղակի ուզում ենք, որ կարող ենք գցել մի կողմ ենք մտերմիկ զրույց որպես նախարար եւ քաղաքացի ուսանող։ Ինձ թվում է այստեղից ավելի մտերմիկ միջավայր դժվար է ապահովել։ Եթե ձեզ իրականում հետաքրքրում է խնդիրը եւ ոչ թե խնդրի շուրջ ակտիվություն ցուցաբերելու հնարավորություն, ապա կարող եք այստեղ հանգիստ բոլոր խնդիրները բարձրացնել։ Դուք ինքները Եթե ձեզ ուզում եք խնդրի լուծումը, մենք ձեզ ուղղակի խոսում ենք, որ ինչ է։ Ինչով ձեր ասելիքը տարբերվելու է այստեղ եւ դրսում։ Ասելիքը նոր մարդիկ կարող են գալ ու նրանք էլ ասելիք ունենան։ Հարցը դրսում քննարկելու ուսանողների պահանջը նախարար Աշոտյանի համար անհասկանալի էր։ Նրա խոսքով ինքը պատրաստ է լսել եւ քննարկել բոլոր հարցերը ուսանողների հետ նախարարության նիստերի դահլիճում։ Այդպես էլ չկայացած երկխոսությունն այդքանով ավարտվեց եւ ուսանողները լքեցին դահլիճը։ Այնուհետև նախարարը պատասխանեց լրագրողների հարցերին, դրանցից գլխավորը ուսման վարձավճարների թանկանալու վերաբերյալ էր։ Որոշ բուհեր կանգնած են լուրջ ֆինանսական խնդիրների առջև այսօր։ Ասել, որ կարող է ինչ-որ մեկը կողմ լինել ուսման վարձերի բարձրացմանը կամ առհասարակ թանկացումներին, անհեթեթ է։ Չի կարող մանական մարդ կողմ լինի թանկացումներին, ակնհայտ է դա։ Այլ խնդիր է, թե գումարների ծախսման վերահսկողությունը, ես ձեզ հետ ես կարծում եմ ուսանողները պետք է այս հարցի իմ առջև դնեն, բայց ես դնեմ այս դեպքում, որ մենք պետք է ավելի թափանցիկ դարձնենք բուհերի բյուջեների ծախսային հատվածները։ Արմեն Աշոտյանի խոսքով ապագայում նախարարությունը կսահմանի մաքսիմալ վարձավճարների շեմը, որն անցնել չի կարողանա ոչ մի բուհ։ Ինչ վերաբերում է կրթության որակի բարելավմանը, նախարարի խոսքով այդ ուղղությամբ էլ աշխատանքներ են տարվում։ Կրթության որակի միջազգային չափանգործիքը դա հավատարմագրումն է։ Այսինքն այն բուհերը, որոնք կանցնեն միջազգային հավատարմագրում, իրավունք կունենան սահմանել ուսման ավելի բարձր վարձ, այն բուհերը, որոնք կսահմանեն կանցնեն տեղական հավատարմագրում մեկ այլ վարձ, կարող են սահմանել այն բուհերը, որոնք ընդհանրապես չեն հավատարմագրվելու, կսահմանեն ավելի նվազագույն վարձ։ Այսինքն սա է մեր մոտեցումը լինելու։ Երկրորդ հարցը։ Պետք է հստակ շարունակեն քայլեր ուսանողների սոցիալապես անապահով ընտանիքների խոցելի սոցիալական խավերի ուսանողների համար կրթության մատչելիության ապահովման։ Հիմա կլինի վարկանիշավորում բուհական, հունվարի 1-ին կհրապարակվի։
նախնական վարկանիշավորման մեթոդաբանություն, բուհերը ըստ ռեյտինգների։ Այդտեղ առաջին անգամ մենք ձեզ հետ միասին կփորձենք չափելի դարձնել որակ հասկացությունը, որ հասկանանք օրինակ համալսարանի իրավաբանականն է ավելի լավը, թե սլավոնականի իրավաբանականը, ֆրանսիականի տնտեսագիտականն է լավը, թե ժողի նույն բաժինը ենթադրենք։ Այսպես պետք է փորձենք որակի ապահովման չափելու գործիքը վարկանիշներն են ամբողջ աշխարհում ներդրված, մենք էլ տարածաշրջանում առաջինն ենք ներդնելու։ Նախարարի հետ մոտ կես ժամ տևած զրույցից հետո շենքի առջև հանդիպեցինք ուսանողների, որոնք շարունակում էին բողոքի ակցիան։ Նրանց խոսքով բողոքը կշարունակվի այնքան ժամանակ, մինչև վարձավճարների թանկացման որոշումը կասեցվի։ Տաթևիկ Ղազարյան, Դավիթ Ավետիսյան, Civilnet։